Դեկտեմբերի 25։ Սա այն սրությունն չէր, որին ես սպասում էի։ Մենք փակվում ենք։ Չումբուրիմ։ Այդ ժամանակ էլ ամեն ինչ սկսվեց։ Չորս պատճառ, ինչու եմ ատում Ամանորը։ Մեկ ամիս առաջ։ Բարևիկներ։ Մենք դեռ բաց չենք։ Իսկ սեփականատերը այստեղ է։ Ես ցանկանում էի վարձել այս վայրը։ Եթե սեփականատերը այստեղ չէ, չէի՞ք կարող տալ նրա հեռախոսահամարը։ Ես եմ։ Կարող եք խոսել ինձ հետ։ Այո։ Օ, դուք եք սեփականատերը։ Վաու, իսկ ես մտածում էի, դուք այստեղ կեսդրույքով եք աշխատում։ Շատ երիտասարդ եք երևում։ Ամեն դեպքում, ես սովորում եմ Սայոն համալսարանում և ուզում եմ պատվիրել այս վայրը։ Դա հնարավո՞ր է։ Ցերեկային բար։ Կներեք, բայց ոչ։ Սպասեք, ինչու՞։ Դուք նույնիսկ Դա չլսեցիք արդեն ինձ։ հոգնեցնող և նյարդայնացնող է։ Դե, դա... Քանի որ շուտով Սուրբ Ծնունդն է։ Սուրբ Ծնունդ։ Ես ատում եմ Սուրբ Ծնունդը։ Այդպիսի տեսք ուներ տարվա ավարտը։ Ավելացվել է 5 նոր ուտեստ։ Մենք հենց նոր ստացանք բաղադրիչները։ Շատ բան, սրանք զարդարանքների մնացորդներն են, փակելուց հետո այստեղ կզարդարենք։ Դու գիտես մեր շեֆին, նա մտածում է, որ Սուրբ Ծնունդը պետք է լցվի Սուրբ Ծննդյան հնարքներով։ Հավատում եմ քեզ։ Կտեսնվենք։ Մենք ավելի շատ պատվերներ ենք։ Օ, եւս մի բան։ Մի մոռացիր ապատուկը, նա պարտադիր գալու է ստուգելու։ Սա ամենավատ օրն է։ Փաթեթավորեք 5 սանտարուդոսներ և փայտե ձիեր։ Երկու կտոր չիզքեյքներ և շոկոլադ։ Ոչ, չեղարկեք Ռուդոլֆները և նրանց փոխարեն տվեք երեք շոկոլադ։ Սուրբ Ծնունդը մոտենում է։ Այսպիսով ընդամենը 28 հատ։ Ավելի ու ավելի հաճախորդներ։ Այո, 28 հատ։ Փաթեթավորեք դրանք զույգերով։ Մաս-մաս։ Դա նա է։ Մեկ րոպե։ Ինչու դու դեռ չես եկել։ Բարև։ Յոն, չեմ մտածում, որ շարունակել եմ այդտեղ աշխատել։ Կներես։ Հետաքրքիր է, ով է ուզում ինձ զայրացնել, նա, թե Ամանորը։ Կաֆեում ամեն ինչ խառնվել է իրար։ Ինչ է նա ուզում։ Ես արդեն ասեցի՝ ոչ։ Բայց ինչու՞։ Ուղղակի պետք է մեզ վարձով տալ փաբը։ Պարտադիր չէ, որ սեփականատերն այնտեղ գտնվի։ Ինչ Ես կմտածեմ դրա մասին։ Կարող եք գոնե տալ նրա հեռախոսահամարը։ Ես ինքս նրան կհարցնեմ։ Դե լավ, գոնե տվեք նրա այցեքարտը։ Ահա որտեղ է։ Դուք կասեք նրան, ճի՞շտ է։ Շատ-շատ շնորհակալություն։ Ամեն դեպքում մեկը կվերցնեմ։ Ինչ է պատահել։ Ինչ-որ նյարդայնացնող բան։ Ես մերժեցի նրան։ Ну и хорошо. Ալո։ Ինչ-որ ուսանողներ ուզում են վարձեն փաբը։ Վատ չի հնչում։ Գրողը Տոնի։ Ինչ։ Ոչինչ։ Ուշադիր լսիր, այստեղ կլինի մուտքը։ Նրա հետ։ Ինչը նրա հետ այն չէ։ Ա, ճիշտ է, մենյուն։ Արի այստեղ։ Այս Սուրբ Ծնունդին մենք բաժանելու ենք խմիչքներ, լցնելու ենք շամպայն և ամենակարևորը՝ սոջու։ Դրա համար շնորհակալ կլինեմ, եթե դու սառնարանում տեղ ազատես շամպայնի համար և նաև տորտիկի համար։ Եվ մեկ էլ, եթե նայես մենյուն, Կարծում եմ նա շատ ժամանակ ունի։ Նորից գա սրճարանի տնօրեն։ Դու ունես ընկերներ, ովքեր կարող են աշխատել մինչև Նոր տարին։ Կհարցնեմ։ Հեյ, դուք լսում եք։ Այո, լսում եմ։ Դուք անիմաստ ու անպետք բաներ եք անում։ Կապ չունի դուք ինչպես եք պատրաստում, մարդիկ ուղղակի խմելու են։ Ինչ նկատի ունեք անիմաստ ասելով։ Դա իրոք հետաքրքիր կլինի։ Զվարճանալ անծանոթ մարդկանց հետ։ Եվ իմ նման միայնակ մարդիկ կարող են իրենց Ի՞նչն է կեսին գտնել։ հետաքրքիր, տալ հարցեր անծանոթներին։ Դա անպետք է։ Ինչ է նշանակում անպետք։ Բոլորը կարող են զվարճանալ միմյանց հետ, իսկ միայնակները կգտնեն իրենց երկրորդ Միայն նրանց կեսին։ համար, ով տեսնում է դրա մեջ իմաստ։ Սպասեք, զույգեր։ Ես պետք է այդ ամենը տանեմ միայն նրա համար, որ դուք ընկեր գտնեք։ Աստված իմ, ինչու ես այդպես ասում։ Ինչու ամեն ինչ հանկարծ այդ կողմ տարար։ Հանկարծակի մի զգացողություն ստացա։ Դու երբեք ոչ մեկի հետ չես ժամադրվել։ Եվ ամբողջ ժամանակ ասում ես, որ սա անպետք է, անիմաստ է։ Ես կասկածներ ունեմ, որ դու մեկին ունեցել ես, այդպես չէ՞։ Դա ինձ անծանոթ է։ Ինչու ես հանդիպում ինձ հետ։ Ինչ է նշանակում ինչու։ Միթե դա ակնհայտ չէ, մեր հետաքրքրությունները ու կյանքի պատկերացումները համընկնում են։ Այսինքն, եթե մեր հայացքները համընկնում են, ապա պետք չէ ծախսել ժամանակն ու զգացմունքները։ Այո։ Արի վերջ տանք սրան։ Ես գնում եմ։ Ժամադրությունը դա ես չէ ինձ համար։ Բայց այսպիսով ինձ համար մեկ է, թե դուք ինչ կանեք։ Ես համոզված չեմ, որ կարող եմ գլուխ հանել։ Ամեն ինչ դադարեցրեք կամ ավելի շատ աշխատող բերեք։ Ես չեմ պատրաստվում քեզնից օգնություն խնդրել։ Մենք ինքներս ամեն ինչ կանենք։ Այսպիսով կարող ես զբաղվել Դուք քո ինչ է, ամենօրյա լուրջ եք։ գործերով։ Մի քանի մարդ։ Իհարկե, չգիտեմ դու ինչից ես այդքան վախենում։ Համ էլ այնքան շատ ամանորյա փաբեր կան։ Խոսք եմ տալիս, որ դու ստիպված չես լինի մեզ օգնել։ Ուղղակի զբաղվիր նրանով, ինչով առաջ էիր զբաղվում, և ոչ մի խնդիր չի լինի։ Ներողություն, մեր խորտիկը պատրաստ է։ Ես ուզում եմ պատվեր անել։ Ներեցեք, մենյու կարելի է։ Ես ավելի շատ եմ ատում ամանորը։ Ատում եմ ամանորը։ Կխնդրեի ձեզ ցույց տալ ձեր հագուստը և տոմսերը։ Ձեռք մի տվեք, խնդրում եմ։ Մեզ աշխատանքի համար էի կանչել։ Լավ, դուք կարող եք ներս մտնել։ Գալիս եմ։ Բուրիմ, ինձ օգնություն է պետք։ Թող սկզբից նրան օգնեմ, դա շտապ է, լավ։ Կներեք։ Օ, փառք Աստծո, չէիր կարող Ինչ է օգնել նշանակում դահլիճում։ օգնել։ Помочь. Я все это время был в зале или на кухне. Օ, ճիշտ է, կարող ես մեզ մի անգամ էլ օգնել։ Սկզբում ես ուղղակի միայնակ էի։ Կօգնես, չէ՞։ Մերսի շատ-շատ։ Вот здесь. Это Սա не входило в իմ պլանների մեջ չէր մտնում։ Мне Ես было один... միայնակ եմ։ Ինչ է պատահել։ Мне Ես одиноко. միայնակ եմ։ Ինչու։ Քո ընկերները ինչ է, քեզ հետ չեն զվարճանում։ Нет. Ոչ։ Джейн и Юни Ջեյնը պատրաստվում է ճանապարհորդել Յունի հետ։ Սկայպակն ու Սոջինը գնում են Սուրբ Ծննդյան հանդեսին։ И у тебя. Մնացիր միայն դու, բայց դու էլ ընկեր ունես։ Նախանձում եմ։ Արդյոք ավելի լավ չէ միայնակ լինել, Чем как-то чуть քան այնպիսին, ինչպիսին այն տղան է։ Դուք իմ մասին եք։ Ես լավ եմ։ Я бы хотела... Ես ուզում էի իմանալ, թե ինչ զգացողություն է բաժանվելը։ Ես անգամ չեմ հիշում, թե վերջին անգամ երբ եմ տղայի հետ ժամադրվել։ Իսկ գիտես ինչ, արի ցերեկային փաբ բացենք։ Նոր տարվա խնջույքի համար։ Մենք երբեք այդպիսի բան չենք արել։ Հեյ, ինչպես աշխատել Սուրբ Ծնունդին։ Պետք է զվարճանալ։ Все равно нет. Չկա մեկը, ում հետ կարելի է ուրախանալ։ Դա այդպիսի խնջույք կլինի։ Չես տեսել այն փաբը, որը բացել է արվեստի ֆակուլտետը։ Նրանք աշխատում էին դրա հետ մեկտեղ ընկեր-ընկերուհի ձեռք բերելով։ Серьезно? Իսկապես։ Իհարկե։ Գիտես, Твой քո իդեալը կարող է գալ հաճախորդի տեսքով, ինչպես Մադան Սոկը։ Ինչ կասես։ Мадан Сок. Մադան Սոկ։ Не может быть. Չկա։ В мире нет другого. Աշխարհում ուրիշ Մադան Սոկ չկա ու չի կարող լինել։ Չի կարող Դու ուղղակի լինել։ չգիտես։ Քո իդեալը կարող է իրականություն դառնալ։ Չի կարող լինել։ Я была звонком. Ես լարված էի, որ կարող եմ հանդիպել ինչ-որ մեկին։ Դա ուղղակի հիանալի է։ Այս բարում չկա ոչ մի տղա ընկեր։ Միայն այնպիսի քաոս է։ Ինչ կցանկանաք։ Մենք կարող ենք նստել ուրիշ սեղանի մոտ։ Ահա, այնտեղ։ Туда, например. Նորից։ Դուք դա շատ հաճախ եք անում։ Վերևում, սառնարանի վրա։ Սպասեք։ Պարզեք այս հարցը նրա հետ։ Խնդրում եմ։ Извините. Կներեք։ Ռիմ։ Հեյ, Эй, пожалуйста. Թողեք մեր սեղանը, զվարճալի չէ նստել այս սեղանի մոտ։ Ինչու մենք պետք է վճարենք մի տեղի համար։ Սպասեք մեկ վայրկյան։ Զվարճացեք, եթե ինչ-որ բան պետք գա, զանգ տվեք։ Звоните в звонок. Ինչ։ Հեյ։ Հեյ։ Պետք է խոսենք։ Դու ժամանակին եկար։ Ինչպես պետք է կարգավորենք ձայնը։ Իմաստ չունի, սկզբում խոհանոցի խնդիրը Проверь на նայիր։ кухне сначала. Օ, հիշեցի։ Կներես, շուտով կգամ։ Դե վերջ տուր արդեն։ Куда ты? Ուր ես գնում։ Պետք է փոխանցեմ աբսենները։ Մեկ րոպե Եվ սպասիր։ ինչքան պետք է այսպես շարունակվի։ Ասում ես, թե ես ինչ պետք է անեմ։ Издеваешься? Կատակում ես։ Միթե սա նման է նրան, որ ես կատակում եմ։ Խելագարվել կարելի է։ Ինչու եք դուք ինձ հետ խոսում դուով։ Я должен быть Ես вежливым, պետք է когда հարգելից злюсь? խոսեմ, երբ բարկանում եմ։ Зачем Ինչ ես планировать то, с պլանավորում, чем այն не ինչ ես сможешь կարող անել։ справиться? А я ведь Ես արդեն քեզ предупреждал тебя. զգուշացրել էի։ Ես չգիտեի, որ այսպես կստացվի։ Ներիր, խնդրում եմ։ Բոլոր մարդիկ, ովքեր եկել էին աշխատելու, Դրանք քո փախել են։ խնդիրն են, պետք է շատ աշխատողներ Надо հավաքեիր было կամ набирать ինչ-որ բան больше людей մտածեիր։ или придумать что-нибудь. Ինչու։ Ինչու ես այդպես խոսում։ Խոհանոցը ձեր հետևում է, ինչու ես իմ վրա զայրանում։ Ես արդեն արել եմ ավելին, քան կարող էի։ Այնտեղ ինչ-որ բան կոտրեցին։ Там что-то Գնա կարգի разбили. բեր։ Иди и наведи порядок. Սպասիր, ես նախ կմաքրեմ։ Ես զբաղված եմ։ Կիմ Բադա Սոմբե, Ներիր, տուր օգնեմ։ Давай я уберу. Սարսափելի ոչինչ չկա։ Ես թույլ չեմ տա մարդու, ում լքել են դա անել։ Ինչպես դու կարող ես։ Դու ասում էիր, որ նախ եւ առաջ ես պետք է ինձ ընկեր գտնեմ։ Ես պատրաստվում էի նրան այստեղ գտնել, բայց Թույլ տուր ինձ։ չստացվեց։ Почему? Ինչու։ Ни одного? Ոչ մեկ։ Այստեղ լիակատար խառնաշփոթ է։ Ես շատ զբաղված եմ։ Ազդվում եք Մադան Սոկի հարցում։ Դու չափազանց տարված ես քո իդեալով։ Ես պատրաստվում էի հենց այդպես էլ անել։ Այնպես որ Սուրբ Ծնունդը դա խնդիր չէ։ Քանի դեռ ես չեմ մահացել։ Офигеть. Это вообще возможно? Գրողը տանի, միթե սա հնարավոր է։ Ինչ։ Сунбэ. Սոմբե, Кажется, я его нашла. թվում է ես նրան գտել եմ։ Ցտեսություն։ Спасибо. Ты спрашивал? Դու գտար ընկեր։ Я Ես գտա։ Ты нашел? Դու գտար։ Да. Այո, Я пошел. ես գնացի։ Пока. Ցտեսություն։ Հաջող։ Пока. Ага. Կանսան։ Да? Այո։ Не хочешь Էլի ещё աշխատանք одну подработку չես в ուզում։ кофейне? Нет. Ոչ։ Я Ես արդեն կորել եմ մկանների մեջ։ Окей. Լավ, Пока. հաջողություն։ Пока. Հաջող։ Извини. Ներեցեք, У тебя есть դու ժամանակ ունես։ всего лишь минутку? Միայն մեկ րոպե, խնդրում եմ։ Я тут подумала. Ես այստեղ մտածեցի, Я совершила ошибку. որ ես սխալ եմ գործել։ Ինչու սենց С чего անսպասելի։ это вдруг? Ты Դուք պարտավոր չեք այս ամենի միջով անցնել իմ պատճառով։ Այդպես չէ։ Կներես։ Նա հարբած է։ Я сделала Ես կանեմ ամեն ինչը, կլվանամ աբսենները, Սա ինչ եք ընդհանրապես դուք քո ուզում։ աշխատանքն է։ А, Հա, ճիշտ է, այդպես է։ Հիմար։ Ոչինչ չկա վախենալու։ Ուղղակի արա այն, ինչ պետք է անես։ Ինչի՞ մասին ես խոսում, ես այստեղ գեղեցիկ տղաներ չեմ տեսել։ Դրան պետք չի։ Ի դեպ, ո՞վ էր այն գեղեցիկ տղամարդը, ում հետ խոսում էիր։ Ընկերդ է։ Ты о чем? Я здесь симпатичных не видел. Ես այն տղայի մասին էի ասում, ում հետ դու խոսում էիր այնտեղ, մուտքի մոտ։ Հա, նա։ Կարող ես ինձ նրա հետ ծանոթացնել։ Ինչու՞։ Зачем? Դե նա ուղղակի լիովին իմի Դա ձևն է։ արդեն չափն անցնում է։ Перебор, стоп. Դե խնդրում եմ, ես կանեմ այն, ինչ կասես։ Խնդրում եմ, ծանոթացրու ինձ նրա հետ։ Նաև այն, որ մենք միասին Կարևոր դուով չէ, ենք ես խոսում։ ուղղակի բարկացեցի եւ վերջ։ Չումբերի, Այո, Тогда, եթե если бы ես я չանեի այս не առաջարկությունը, сделал это предложение, եթե ես չընդունեի այս առաջարկը, ես կծանոթացնեմ քեզ նրա հետ, тебя с ним, если եթե հետս գաս կեսզուրիկով աշխատանքի։ մեր ապագան այսքան կապված չէր լինի։ Четыре причины, почему я ненавижу Рождество.